Թափառող շների խնդիրը մեր բնակչության առջև ծառացած ամենալուրջ խնդիրն է, որը դեռևս իր լուծումը չունի։ Այս ամենի մեղավորը մենակ շները չեն, այլ նաև բնակիչները։ Այդ կենդանիները երկնքից չեն հայտնվում քաղաքի կենտրոնում, այլ շպրտվում են որպես անպետք ապրանք։ Կարևորը իրենց տներից ու բակերից հեռու լինեն։ Սակայն կարելի է նաև հաշվի առնել մեկ կարևոր բան, որ սոված շները մեծ վտանգ են բնակչության համար, մանավանդ երեխաների, ովքեր ստիպված են ամեն օր դրանց կողքով անցնելով հասնել դպրոց։ Ես երեխա ունեմ, գնում է դպրոցի, բայց ես ամեն օր ճգնաժամային վիճակի մեջ եմ, որովհետև մի այնպիսի ողմակի դեմից է անցնում երեխան դասի գնում, որ ես չգիտեմ, մի օր մենք իմանանք նաև մի այնպիսի սարսափելի դեպքեր, որ այդ շները թափառական, ուրեմն հարձակվում են, դա երեխա է։ Երեխան վախենում է, հեռախոս պետք է ունենա մոտը, զանգահարի, օգնության կարիք, կանչի, բերի, չես կարող ամեն րոպե քո փոքրիկ ամենօրյա ճանապարհը, փոքրիկ է դա այս ճանապարհը։ Մեծ քաղաքներում այս ճանապարհները սովորական են եւ փոքր քաղաքներում առավել եւս։ Մենք էլ այդ ճանապարհով ապահով դպրոց են գնացել եւ չենք վախեցել եւ այսքան թափառական շներ գոյություն չունեին։ Սրանք վտանգ են իսկական, որովհետեւ եւ օրենքում էլ այդ միջադեպը արգելող այսպեսի առաջարկ այնպես չի, որ երբ որ մենք ասում ենք թափառող շներին չի կարելի վերացնել կամ վնասազերծել, այդպես չի օրենքում։ Օրենքում նաև գրված է, որ ցանկացած միջադեպ, որը մարդու, հատկապես երեխայի կյանքին վտանգ է սպառնում, պետք է կանխվի նախապես։ Այսինքն ցանկացած միջադեպից մեկը հենց այդ թափառող շներն են։ Կամ պետք է քնացնել, այդ շներին հավաքել, կամ պետք է տեղափոխել, ինչպես քարքն է Վրաստանում, ուրեմն բուծարաններ, շնաբուծարաններ, որտեղ այդտեղ նրանք պահվում են, չնայած որ ասեմ, որ շատ շնաբուծարաններից մեր մոտ են հայտնվում այդ շները։ Եվ կարծես թե այդ ուրեմն ստերիլացված շները, որ ասում են ստերիլացված են, ամեն տարի մեր աչքերի դեմն են, հաշատանում են։